Okay, now we're going to talk about another characteristic we want to see in those people that are on Եվս our մեկ team. բնութագիր, որ լավ կլինի մեր թիմի անդամ ունենամ, Does this person believe that God is stronger than all obstacles and all opponents? արդյոք այս մարդը հավատում է, որ Աստված ավելի զորավոր է, քան ցանկացած արգելք, And that he is big enough and strong enough to actually bring about the birth of a new church in this area? ու նա բավականին մեծ եւ զորավոր է, որպեսզի ծնունդ տա այս նոր տարածքում այդ Open եկեղեցու։ your Bible to Ephesians 3, Բացեք ձեր verses 20 and 21. աստվածաշունչը Եփեսացիներ 3 20 եւ 21-րդ խոսքեր։ Read those for yourself and then tell me, what does he say about God? How big is God pictured in these verses? Ձեր համար կարդացեք ու կարդալուց հետո ինձ ասեք, թե ինչ է խոսվում այստեղ Աստծո մեծության մասին։ Եփեսացիներ 3 20 ու 21։ According to those verses, how powerful is God? Ինչքան զորավոր է Աստված ըստ այս համարների։ It's more than we think. I love it when Paul knew a lot of words. Ինձ ուրախ է որ Պողոսի բառապաշարը մեծ է։ And I love when he's trying to describe something and it takes all the words he has. Երբ նա փորձում է ինչ-որ բան բացատրի, օգտագործում է ամբողջ բառապաշարը։ Here you can almost feel that Paul is trying to say, how do I describe how powerful God is? Ոստեղ զգում ես, որ Պողոսը դժվարանում է բացատրել, ոնց բացատրեմ, թե ինչքան զորավոր է Աստված։ He's not just able to do more than we ask or think. Նա ոչ միայն կարող է անել ավելին, քան մենք խնդրում ենք։ He's able to do exceedingly abundantly. Կարող է անել առատությամբ ամեն բանից ավել։ And so he's just trying to say, you can't even imagine how powerful God is. Ուզում ասի չեք կարող պատկերացնել, թե ինչքան զորավոր է In Աստված։ the process of starting a church, we need to remember who we're serving Եկեղեցի հիմնելու գործում պիտի հիշենք, թե ում ենք ծառայում։ and really how powerful he is. Եվ իրոք թե ինչքան զորավոր է նա։ Because you're going to hit opposition. Որովհետև դուք հանդիպելու եք But հակառակության։ God is still on his throne. Բայց Աստված դեռևս իր գահի վրա է։ If he's called you to do that, Եթե նա կանչել է ձեզ he will անելու դա, equip you to do that. նա կշինի ձեզ, կտա բավարար ռեսուրսներ անելու դա։ Book of Nehemiah, there's all kinds of opposition. Նեհեմիայի գրքում տեսնում ենք տարբեր տեսակ հակառակություն։ First chapter to the 6th chapter, Առաջինից մինչև 6-րդ գլուխ, external opposition, արտաքինից internal հակառակություն, opposition. ներքին հակառակություններ, But the God who began that project concluded that project. բայց Աստված ով սկսել էր այս նախագիծը, ավարտին է հասցնում այն։ In 1 Corinthians chapter 16, verses 8 and 9, Առաջի Կորինթացիների 16-րդ գլխում Paul stands on that kind of faith in God. Պողոսը այսպիսի հավատքով է կանգնում դեպի He Աստված։ says, I'm going to stay in Ephesus Նա ասում է, կմնամ Եփեսոսում, because a great and wide door has been opened to me. որովհետև մեծ եւ լայն դուռ է բացվել ինձ համար։ And there are a lot of adversaries, a lot of opponents. Դրա հետ մեկտեղ կա շատ հակառակություն։ When you're doing God's will, you will hit opposition. Երբ դուք անում եք Աստծո կամքը, դուք հանդիպելու եք հակառակության։ Satan is not going to like what you're doing, Սատանային դուր չի գա ձեր արածը, but he who is in us is greater than he who is in the world. բայց նա որ մեր ներսում է ավելի մեծ է, քան նա որ Our God is so much greater than Satan is that it's not even a contest. Մեր Աստված այնքան ավելի մեծ է, քան Սատանան, որ նույնիսկ Paul said մտքել that, չի այստեղ։ and he Պողոս stayed, ասաց, but he didn't just stay till Pentecost. որ մնալու եմ Եփեսոսում մինչև He stayed there 2 Պենտեկոստը։ years. Նա մնաց մինչև Պենտեկոստը During that ու period of եւս time, 2 տարի։ Եվ այդ ընթացքում every man and woman in that province heard the gospel. այդ նահանգում ամեն մի կին եւ տղամարդ լսեցին ավետարանը։ And he saw wonderful things happen.
հրաշալի բաներ տեսա, որ տեղ ունեցան։ That's the city Դա են քաղաքը, where people brought out all of these scrolls connected with witchcraft and the occult. մարդիկ, որոնք կախարդության եւ օկուլտիզմի հետ կապված իրենց մագաղաթներն էին բերում And they set them on fire. ու կրակի էին մատնում։ Those scrolls today would have been worth more than $1 million Այդ in equivalent. եթե համատենք այսօրվա, հա, չափիչներով այդ $1 միլիոն գրքեր էին։ He saw lives radically transformed. Նա in that տեսնում էր, city. թե ինչպես են արմատական կերպով կյանքեր փոխվում։ Not because it was an easy place, Ոչ թե որ վայրն էր հեշտ, but because it was the place God wanted him to be at that time. բայց դա մի տեղ էր, որտեղ Աստված ուզում էր նա լիներ այդ ժամանակ։ He saw the leaders in the synagogue say, "You can't come back here and teach." Ու ներողություն առաջնորդները ժողովարանի իրեն ասում էին, որ դու չես կարող այստեղ հետ գալ He սովորես։ saw a revolt when the people tried to take him to the town judges, and they were crying, "Great is Diana of the Ephesians." Ու նույնիսկ մարդիկ ուզում էին տանել իրեն դատի տալու, գոռում էին, որ մեծ է Ձիոնը, մեծ է Diana or Artemis։ Yeah, either the same Ասում են goddess, yeah. ոնց որ իրներ Artemis ավելի մեծ է։ And he was in a place where the occult was very prevalent. It was an occult center of the Roman Empire. Եվ մի տաղում էր գտնվում, որտեղ օկուլտիզմը շատ մեծ էր, օկուլտիզմի կենտրոն էր, հա, հռոմեական կայսրությունը։ In an evil place with many opponents. Չար վայր, որտեղ կան շատ հակառակորդներ, He saw the power and glory of God displayed. նա տեսավ Աստծո փառքը եւ զորությունը գործի մեջ։ Now, we don't want to be such optimists that we say, "Oh, everything's just going to be fine." Պետք չի լինել այնպեսի օպտիմիստներ, որ Such մտածեն, թե անվան լավ է լինելու, That we say nothing's going to work. կամ բացասական պեսիմիստ, հա, որ ասի ոչ մի բան չի We ստացվում։ want to be optimistic realists Ուզում ենք լինել օպտիմիստ ռեալիստներ, that say these problems are bigger than we are, ովքեր կասեն, որ հա, այս խնդիրները ավելի մեծ են, քան մենք, but they're not bigger than our God. բայց իրենք մեր Աստծոց ավելի մեծ չեն։ That's the kind of people you need on your team. Այսպիսի մարդկանց կարիք ունեք ձեր They թիմում, practically believe in the greatness of God. ովքեր պրակտիկ կերպով հավատում են Աստծո մեծությանը։ You have certain things that you need your people to commit to if they're going to be a part of this team and starting a new church. Եթե ձեր ժողովուրդը այս նոր եկեղեցու մեջ են մտնելու, իրենք որոշ բաների պիտի հավատան։ And like we mentioned, if it's a married person, then Ինչպես both husband and wife should be ready to make these commitments. Եթե այս մարդը ամուսնացած է, ուրեմն թե տղամարդը եւ թե կինը պետք է պատրաստ լինեն այս։ They need to be ready to be faithful to their Նվիրված լինեն։ calling from God to start a new church. Պիտի պատրաստ լինեն երկուսն էլ իրենց կանչին, հա, հնազանդվեն, հնազանդվեն իրենց կոչմանը։ They need to be ready to support the vision of the team wholeheartedly, Պիտի պատրաստ լինեն ամբողջ սրտով աջակցել թիմի տեսիլքին, to support that with their efforts and their prayers and their whole heart. աջակցել իրենց աղոթքներով, ջանքերով, իրենց ամբողջ սրտով։ They need to really be committed to continuing to grow spiritually in that process. Եվ նվիրված լինեն նաև այդ ամբողջ ընթացքում հոգևորապես աճելու։ You can't impart life to other people if you don't have life in yourself. Չես կարող այլոց, հա, փոխանցես կյանք, եթե դու կյանք չունես քո ներսում։ They need to be committed to maintaining healthy family relationships during this whole process. Իրենք այս ընթացքում պետք է նվիրված լինեն առողջ ընտանեկան հարաբերություններ ունենալու։ God doesn't want you to destroy your families in order to plant a church. Աստված չի ցանկանում, որ դու կործանես քո ընտանիքը որպես եկեղեցի հիմնես։ He wants you to start a church while maintaining and having healthy family relationships. Նա ուզում է, որ դու հիմնես եկեղեցի եւ միևնույն ժամանակ առողջ հարաբերություն ունես They ընտանիքում։ need to be ready to pray for this new church plant and to motivate others to pray for this church plant. Պետք է պատրաստ լինել, հա, աղոթելու եւ ուրիշներին էլ հորդորելու, որ աղոթեն եկեղեցու համար։ They need to be committed to becoming friends with, to contacting unbelievers and to sharing the gospel with them.
Պիտի նվիրված լինեն անհավատների հետ ծանոթանալու եւ նրանց հետ And if they ավետարանը don't- կիսվելու։ If they don't know exactly how to do that, they need to be committed Oh. to gaining those skills or improving those skills. Եթե չգիտեն ինչպես անել, պիտի նվիրված լինեն այդ ընդունակությունները ձեռք բերելու։ And they need to be ready to recruit and to encourage new people and to disciple them. Ու ծանոթանալու նոր մարդկանց հետ նրանց աշակերտելու։ And as a practical matter, Եվ մի պրակտիկ մաս կա։ if they're already a member or a part of a local church somewhere, Եթե նրանք արդեն որոշակի եկեղեցու մաս են ինչ որտեղ, they need to let their pastor and the leaders in that church know, I'm going to be spending more time in this new church than I am here. իրենք պետք է իրենց հովիվներին եւ առաջնորդներին տեղեկ պահեն, որ այս նոր եկեղեցում ավելի շատ ժամանակ եմ անցկացնելու, քան այնտեղ որտեղ կան, ու պիտի խնդրեն, որ այդ եկեղեցին էլ իրենց օրհնությունը տա։ Now that I can't guarantee that will always happen. Չեմ կարող հերաշխավորել, որ դա միշտ տեղի կունենա։ I have a friend and he felt called by God to start a new church Մի ընկեր ունեմ, որ Աստծո կանչված զգաց նոր եկեղեցի in հիմնելու a city about an hour and a half from where you live. մի քաղաքում, որ իր ապրելուտեղից ժամուկես հեռավորության վրա էր։ Talked to the pastor, he talked to the leaders in the church. Խոսեց հովի հետ, եկեղեցու առաջնորդների հետ, He thought everything was going well. մտածում էր, որ ամեն բան լավ է գնում։ They set up the last Sunday when we were going to have prayer for him at the church and send him out. Ու այդ վերջի կիրակին էր, երբ որ պիտի աղոթեին իր համար ու ուղարկեին իրեն։ And the pastor stood, Հովիվը կանգնեց, said, we're going to pray for him ասաց մենք կաղոթենք իր համար, and we're going to send him out in peace, ու խաղաղությամբ կուղարկենք նրան, but without our blessing. բայց առանց մեր օրհնության։ Meaning, you can go, you can do that, Նշանակում է, որ կարաս գնաս, անես ինչ որ ուզում but ես, we will not help you in any way բայց else. մենք ոչ մի կերպ քեզ չենք օգնելու դրանում։ And the pastor kept his word. Ու հովիվը պահեց իր He խոսքը, didn't help my friend a bit, ընդհանրապես չօգնեց իմ ընկերոջը։ but another pastor of another church heard about that. Մի ուրիշ հովիվ, ուրիշ եկեղեցուց լսեց այս մասին։ He said, I'm not going to leave you as an orphan. Ասաց քեզ որբ չեմ թողի։ Your church will now become our new church start. Քո եկեղեցին հա կդառնա մեր եկեղեցին We ասում։ want to have other people recognize that this is from God, but some people just don't want to. Իհարկե ուզում ենք, որ մարդիկ ընդունեն, որ սա Աստծո է, բայց որոշ մարդիկ And these ուղղակի չեն people ընդունալու։ need to be ready to work towards unity and love in this team. Այս մարդիկ պիտի ձգտեն միաբանության թիմի մեջ։ Gossip and conflicts Բամբասանքները, in an existing կոնֆլիկտները church. վատ են, հա, վատ են արդեն գոյություն ունեցող They're եկեղեցում։ deadly in a church planning, in a church starting team. Իսկ նոր եկեղեցի հիմնող You թիմում need իրենք people to say, մահացու են։ I'm going to do everything I can so that we can work together well. And love Մարդիկ each են other. պետք, ովքեր կարող են ասել, ես ամեն բան կանեմ, որպեսզի մենք կարողանանք lավ աշխատենք իրար հետ And they need to համագործակցել։ realize there is a cost to planting a new church. Ու պետք է հասկանալ, որ նոր եկեղեցի հիմնելը գին ունի։ Each person needs to be ready to invest their time, their talents, their gifts, Ամեն մարդ պիտի պատրաստ լինի ներդնելու իրենց Maybe even the ժամանակը, financial resources. ապրանքները, միգուցե իրենց ֆինանսական into ռեսուրսներ this. սրա մեջ։ But they also need to realize, like I told you earlier, you can't be more generous than God. Բայց նույնպես պետք է հիշել, ինչպես You'll take քիչ առաջ է ասում, որ Աստծուց արատաձեռն չեն կարող լինել։ The church in Philippi Ֆիլիպպեի եկեղեցին sent financial help to Paul several times ֆինանսական օգնություն Պողոսին ուղարկեց over մի a քանի 10-year անգամ, period of time. 10 տարվա ընթացքում։ But that church was a young, Բայց այդ եկեղեցին երիտասարդ էր, poor, աղքատ, persecuted church. Եվ հալածված եկեղեցի էր, But it was a generous church. բայց այն արատաձեռն եկեղեցի էր։ Paul says when he's talking about how they've been sacrificial, Ու երբ Պողոսը խոսում է թե ինչպես զոհաբերող եղան իրենք, he says, my God will meet all your needs No, according to awesome. his riches in Christ Jesus. որ Աստված ըստ իր հարստության ձեր բոլոր կարիքները կհոգա Հիսուս Քրիստոսով։ Now, he didn't say God will give you everything you want, Չասաց որ Աստված կտա ամեն ինչ որ դուք ուզում եք, but he said the things that you need, God will take care of. բայց ասաց որ ինչի կարիք ունեք Աստված հոգ կտանի։ And the real issue about people Իրական խնդիրը մարդկանց հետ being կապված generous արատաձեռնության, հա, is not in how much money they have or how little money they have. դրանում չէ թե ինչքան շատ կամ քիչ փող ունեն,
My mom always said the following to me. Մայրս միշտ հետևյալն էր ասում ինձ. I'm from not a very wealthy family. Ես այդքան էլ հարուստ ընտանիքից չեմ գալիս։ I grew up living in a wooden house that was built over 100 years before I was born. Ես փայտից մի տան մեջ եմ ապրում, որ 100 տարի առաջ էր կառուցվել։ And all of the houses being built in this region compared to where I grew up are castles. Մնացած տները, հա, այդ տարածաշրջանում We իմ weren't wealthy. տան հետ համեմատած If պատկերացրեք we պալատներ hadn't էին։ raised our vegetables and raised our animals, we would have had a hard time. Եթե չունենանք մեր անասուններն ու ինչ որ աճացնում ենք, հա, մեր բանջարեղենը գումար չենք ունենում։ But my family was a very generous family. Բայց իմ ընտանիքը շատ արատաձեռն էր։ And my mom used to say, Մայրս ասում էր. the problem is not how much money you have in your pocket or how little money you have in your pocket. Խնդիրը այն չի թե ինչքան շատ կամ քիչ գումար ունես քո գրպանում։ The problem is you have little love and generosity in your heart. Խնդիրը այն է, որ դու քիչ արատաձեռնություն ունես քո սրտում։ You all know that. Դուք բոլորդ գիտեք դա։ If you really needed something, Եթե ձեզ you դուք desperately ինչ-որ needed բանի $100. կարիք ունեք, այսինքն շատ կարիք ունեք $100, And you could either ask a grandmother from the village ու կարող եք ինչ որ գյուղում or a rich man տատիկի from the city. հարցնեք կամ ինչ որ հարուստ մարդու քաղաքից։ I don't know who you would ask. Չգիտեմ, I'd ask the grandmother. դուք կհարցնեք, բայց ես այդ տատիկին կհարցնեմ She would գյուղից։ probably sell her last chicken. Կարող է իր վերջի To give me հավին something. ծախի, որ ինձ ինչ-որ մի բան տա։ And the man from the city would say, what kind of percent can you give me? Իսկ այդ հարուստը քաղաքից կասի So we need to- կամ բայց We need ինձ to տոկոս develop պետք է that տաս, sense ինչքան of տոկոս կասի։ generosity. Աստծո ինչ է պետք է արատաձեռնության զգացումը աճեցնենք։ Paul asked the church in Corinth a very interesting question. Կորինթոսի եկեղեցում Պողոսը հետաքրքիր հարց է He տալիս։ says, what do you have that you didn't receive? Ինչ ունեք, որ չեք ստացել։ The answer is nothing. Եվ պատասխանն է ոչինչ։ Everything they had because God allowed them to have it. Ամեն բան, որ ունեն, նրա համար էր, որ Աստված էր թույլ տվել, որ And ունենան։ when we realize everything, my house, my car, my health, everything I have, it's not mine, Ամեն it's բան, God's. իմ տունը, մեքենան, առողջությունս, դա իմը չի, Աստվածա դա տվել։ It's a lot easier to let go of it or to invest it in what God wants. Այսպես ես մտածում, սա շատ ավելի հեշտ է ներդնել Աստծո գործի I մեջ։ remember hearing an evangelist talking about his father. Հիշում եմ մի ավետարան խոսում էր իր հոր մասին, His father had been a Christian for many years, իր հայրը շատ տարիներ քրիստոնյա էր but he եղել, loved material things. բայց նա սիրում էր նյութական բաները։ And he just had trouble believing that those material things he had were from God. Ու խնդիր ուներ հավատալու, որ այդ նյութական բաները Աստծուց են։ And then God totally changed his heart. Հետո Աստված ամբողջապես փոխեց իր սիրտը։ And he started believing that everything he had was actually God's. He Ու was just նա a man. սկսեց հավատալ, որ ամեն բան, որ նա ունի, Աստծուց է, He նա had a ուղղակի really nice մենեջեր է։ car. He had a really nice Շատ car. լավ ավտո ուներ։ And he started taking that car and picking up all the grandmothers and taking them to church. Ու այդ իր լավ ավտոյով տատիներն էր վերցնում եկեղեցական Started ծառայություն։ taking poor people to doctor's appointments. And all this. Աղքատներին տանում էր բժշկի, ասպես ծառայում էր։ Because that wasn't his car, it was God's car. Որտեղ դա իր մեքենան չէր, այլ Աստծունն էր։ And then one day he Հետո came մի home, օր նա տուն եկավ, parked his car in front of his house. իր տան դեմը Went inside. կանգնացրեց մեքենան, ներս գնաց, In about 10 minutes, he looked out the window. ու 10 րոպեի չափ այդ լուսամուտը բաց էր ողել, հա, The car was on fire. բարձրացրել։ Ու մեքենան վառվում էր։ And it burned completely up. Լրիվ վառվեց, այսինքն բան չմնաց այդ ավտոյից։ And he calls his son and he said, Որդուն է զանգում, ասում է, God let his car burn up. Աստված թույլ տվեց, որ իր մեքենան վառվի։ He said, Dad, what'd you say? Ասում է, պապ, ինչ He ասցի։ said, God let his car burn up. Ասացի, Աստված թույլ տվեց, որ իր I ավտոն don't know վառվի։ why he did that with his car. Չգիտեմ ինչի տենց վառվեց իր You ավտոյի mean հետ։ your car? No, that's not my car. Those guys. Նկատի ունես քո ավտոն, ասում է, չէ, այդ իմը չէր, այդ Աստծունն էր։ I don't know why he let his car burn up. Օ, չգիտեմ ինչի թողեց, որ իր Must have ավտոն a- վառվի, բայց ինչ որ պատճառ կունենա էլի։ We have to hold all the things we possess Այն with an ամենը open hand. ինչ որ ունենք, պիտի բաց ձեռքով Saying, God, take it, tell me where to use it. It's not mine. Տեր Աստված, But վերցրա, often we hold it like this. ասա թե որտեղ And ես God ուզում has to եմ move
Բայց տեսենք բաղ աստված մատառմատ պիտի բացին մեր բռունցքը որ We թողենք need generous people. մենք կարիք They don't ունենք have to not արատացավ wealthy, մարդկանց but generous. հարուստ չէ բայց But will give their արատացավ time and their talents and even their ովքեր financial resources կտան իրենց see տաղանդները see ժամանակը this նույնիսկ իրենց ֆինանսները happen. որպեսզի սա կատարածվի The other side of that, մյուս կողմը սրա if you have somebody that approaches you and says, եթե ինչ-որ մեկը կա որ մոտենում է ձեզ եւ I want to help out with this new church, ես ուզում եմ օգնեմ այս նոր եկեղեցու հետ and you know this person doesn't have much money, ո գիտեք որ այս մարդը քիչ փող ունի and they say, I want to help some way. եւ I ասում want to է give some money. ինչ-որ կերպ If you're ուզում going եմ to have a օգնեմ camp, I want to give food for the kids. օրինակ ճամբար եք կազմակերպում ուզում եմ երեխեքի համար կերակուր պատրաստեմ Our temptation is to say, no, you don't need to do that. մեր ինչ ասեմ գայթակղությունն է հա ասելն որ կարիք չկա պետք չի I did that one time with an older lady, մի անգամ այսպես վարվեցի մի տարած կնոջ հետ and she looked at me նայեց ինձ and she said, Pastor, don't you dare steal my blessing. ու ասեց չհամարձակվես իմ օրհնությունը If գողանաս you don't let me help, եթե չթողես ես օգնեմ you are robbing me of the privilege of sacrificing for my Jesus. դու վերցնում ես ինձ այդ արտոնությունը իմ Հիսուսի համար զոհ մատուցել Let them help. թողեք որ օգնեն You'll be better off and you won't steal their blessing. դուք համ ձեզ դրանց օգուտ կլինի համ էլ իրանց օրհնությունը չեք գողանա I'd like us just to stop just a minute. ուզում եմ մի րոպեով կանգ առնենք And I այստեղ want David to pray for your team, ուզում եմ Դավիթ հաղորդի ձեր թիմի համար because you're going to need more people to help you with this new church. որովհետև դուք մարդկանց կարիք եք ունենալու որ օգնեն David, ձեզ you can pray for the other brothers who are listening online too. Օ մյուս եղբայրների համար էլ որ այն են լսում I կարող just ես want David to հաղորդել pray that you would have members in your team ուղղակի աղոթի որ մարդիկ ավելանան այս թիմը and that you would have wisdom in looking for new people to add to your team. որ Would you do that for us, David? այս գործընթացի մեջ իմաստություն լինի Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզ այս արդի համար, աղոթքի, շնորհակալ ենք մեր դասերի համար, որ իսկապես օգնություն են ելնում մեզ համար, շնորհակալ ենք Տերի համար, շնորհակալ ենք այս խոսքերը, մտքերը լսելու համար, քո խոսքի մեջից տեսնելու այդ ճշմարտությունները, աղոթում ենք մեր եկեղեցու համար, մեր եկեղեցու ծառայությունների համար, վարդագյուղի համար, Ավայողների համար, Արքես բոլոր այն ծառայողների համար, որոնց արդեն տվել ես, որոնք արդեն ծառայում են, աղոթում եմ, որ նրանց ամուր պահես, հավատի մեջ ուժեղացնես, զորացնես և նաև նոր ծառայողներ հանես, ովքեր որ իրենց ամբողջ կյանքով ու իրենց ստացած կարողություններով լցվեն գործի, արքայության, սահմանների ընդլայնմանը աղոթում եմ բոլոր այն մարդկանց համար, որոնց նույնիսկ չենք էլ ճանաչում, որ ապագայում պետք է բերես շարունակիր մեզ իմաստություն տալ, քո հոգով առաջնորդել, որ մենք կարողանանք քո դաշտի մեջ քեզ պիտանի անոթներ լինենք, անենք այն, ինչ որ դու ես ուզում և մեր ողջ ծառայությունը կյանքը թող փառքների մի մերեն քեզ։ Այս ամենը Հիսուսի անունով ենք աղոթում, ամեն։ Amen. Okay, we're going to talk a little bit, a few more minutes, and then we'll end for the day. շուտով մի փոքր Where can you find these new people? խոսենք այն մասին David թե just prayed about. որտեղ կարող ենք այս նոր մարդկանց գտնել հա որ One slide, ինչի մասին Դավիթը աղոթեց հիմա 49-րդ սլայդն է սա Your first step, առաջին քայլը I want you to open up Luke chapter 10. ուզում եմ բացեք Ղուկաս 11-ը Right now, I just want someone to read Luke 10:1. Ինչ որ մեկը թող կարդա Ղուկաս 10-րդ գլուխ առաջի խոսքը Բանից հետո Տերունի 70 հոգու եղել նշանակել նրանց իրենց առջև երկու վարկեց բոլոր այն քաղաքներն ու վայրերը որտեղին կլինալու էր What is Jesus getting ready to do? Ինչ է Հիսուսը պատրաստվում անել գնալուց առաջ
Before he goes to the place, he sends other people there. Okay. So who's already going to go there? Այսինքն ով պետք է գնա այնտեղ? Jesus. Հիսուսը ինքը, ոնց որ ի վերջո ինքն էլ չէ պետք է գնա այդտեղ։ They're going to be joining him by preparing these places. Քան իրենք այս վայրերը պատրաստելով նրան են միանում։ And so as you go and you're planting a church, or you're starting a new church, Երբ գնում եք եւ եկեղեցի եք հիմնում, you really need to realize Jesus has been concerned about that place longer than you have been concerned about that place. պետք է գիտակցեք, որ Հիսուսը ձեզնից շատ ավելի առաջ է սկսել այդ վայրով մտահոգվել։ If he really wants a church to be started there, Եթե նա իրոք ուզում է, որ եկեղեցի հիմնվի այդտեղում, you could say he's already been planning to go there long ago. դուք կարող եք ասել, որ նա ծրագրում էր այդտեղ շատ առաջ, շուտվանից ծրագրում էր այնտեղ And գնալ։ you may get some surprises. Միգուցե սուրպրիզներ ունենաք։ One of our missionaries in our mission Մեր միսիոներներից մեկը started working with some national believers in a new village. սկսեց հավատացյալների հետ աշխատել մի նոր գյուղում, And as they visited one house, եւ երբ ես այցելեցի տներից մեկը, they found a lady there. այնտեղ մի կնոջ հետ հանդիպեցի։ And she said, 10 years ago, I was in another city. Նա ասաց, որ 10 տարի առաջ ես մի ուրիշ քաղաքում I էի, heard the gospel. I got saved, լսեցի ավետարանը, փրկվեցի, but I came back here to live. բայց հետ եկա ստեղ ապրելու։ And for 10 years, I've been praying that somebody would start a church in this city. Ու 10 տարի աղոթում եմ, որ ինչ-որ մեկը եկեղեցի հիմնի այստեղ։ And I've been telling people, one day there'll be a church in this city. Եվ մարդկանց ասում եմ, որ մի օր այստեղ եկեղեցի է լինելու։ And you are here in answer to my prayers. Դուք այստեղ իմ աղոթքի պատասխանն եք։ You may be starting now, Դուք միգուցե սկսում եք հիմա, but God has plans that go back much further than 2 years ago. բայց Աստված ծրագրեր ունի, որ 10 տարուց ավելի Jesus has been planning to go there for a long time, Աստված պլանավորում էր, ներողություն Հիսուսը երկար ժամանակ արդեն պլանավորում entering էր into what he's doing. Ինքն դուք մտնում եք մի բանի մեջ, որ նա արդեն սկսել է անում։ And in verse 2, it says, they were to pray that the Lord of the harvest would send people out into the harvest. Երկրորդ խոսքում իրենց քաջալերվում է աղոթել, որ հունձի Տերը մշակներ ուղարկի։ How do you find new people? Ինչպես է գտնում նոր մարդկանց։ You pray that God would move on their hearts and give them a vision and a calling to be a part of that. Որ Աստված նրանց սրտերում շարժվի, դա տեսիլք եւ կանչվածություն Now, լինելու first, սրա մաս։ they may not be interested in that. Սկզբում միգուցե նրանք հետաքրքրված չլինեն դրանով, Because when it says, pray that the Lord of the harvest would send people out, որովհետեւ երբ ասում է աղոթեք, որ հնձի Տերը մշակներ ուղարկի, it literally means to send out with force. այն նշանակում է զորով ուղարկի, եթե բառացի ենք թարգմանում։ It's kind of like David is standing by the door. Քան պատկերացրեք Դավիթի դրան մոտակա He can't decide to go outside or not go outside. չի կարող կողմնորոշվի And դուրս I գա come թե back չէ, behind him OS and I send him out the door. իրենց բրթելով ուղարկում եմ, էլի։ That God with force Այսինքն Աստված ուժ Will send them out. գործադրելով, ուժագործադրում իրենց վրա it դուրս assumes a տահան։ resistance on the part of the believers, unfortunately. Դա ցավոք սրտի հոգևորների կողմից So you're asking ենթադրում է, God որ to իրենք change their դեմ են։ hearts, to give them a burden for this place. Այսինքն աղոթում ես, որ Աստված բերդն իրենց սրտում այդ վայրերի համար։ Why? Ինչու՞։ Because the harvest is little and the workers are many. Որովհետև հունցքը Right. քիչ է, իսկ մշակները շատ I'm են, sure չէ՞։ that's what it says in Hogan's book. Գիտեմ Հովնանի աստվածաշունչում երևի հենց տենց The է harvest գրած։ is little, but the workers are many. Հունցքը քիչ է, բայց աշխատողները շատ, մշակները շատ։ Չէ։ It's the other way around։ Other way around. Wait a second. That was just at that time, right? It's not Այդ today. ժամանակվա համար էր այսօրվա մասին չի խոսքը։ Yes, Հիսուսի ժամանակվա։ It's actually worse now, I Okay. think։ Okay. Yeah. We always assume we are more willing to share than they are willing to hear. Մենք միշտ ենթադրում ենք, որ մենք ավելի պատրաստական ենք կիսվելու, քան իրենք են But if պատրաստական this կիսվելու։ applies to today,
Բայց եթե սա կիրառելի է այսօր, there are many people that are willing to hear. շատ մարդիկ կան, ովքեր We just haven't պատրաստ found են them. լսելու, մենք ուղղակի նրանց չենք գտել։ They're sometimes there are unbelievers who are in crisis right now. Մարդիկ կան, անհավատներ, ովքեր Economically, ճգնաժամի մեջ են գտնվում։ emotionally, their world is Տնտեսապես, unstable. էմոցիոնալ առումով իրենց աշխարհը ստաբիլ չի։ And the less stability, the more openness to the gospel typically. Ինչքան քիչ համարթու կյանքում կայունություն է, այնքան բաց են իրենք հավետարանին, որպես կանոն։ But I wish people had these little indicators on their heads, these little ekran, Ուզում եմ screens on their head լավ կլիներ, որ մարդիկ that դες said, փոքր էկրան I'm ինդիկատոր լինեն։ interested or I'm not interested. Հետաքրքրած լինել, ես հետաքրքրված եմ կամ հետաքրքրված չեմ։ But they don't have those. Բայց չունեն այդպիսի էկրան։ So how do you find a few that are interested? Ինչպես ես գտնում են ոմանց, ովքեր հետաքրքրված են։ Դու խոսում ես But բազում you մարդկանց հետ։ know there's some out there. Բայց դու գիտես, որ կան մարդիկ, ովքեր So we ask them to հետաքրքրված են։ send out people and we ask Խնդրում ենք them to open the people's eyes to the fact that a harvest is possible. Խնդրում ենք, որ նա ուղարկի հա մշակներին եւ նրանց աչքերը բացի, որ տեսնեն հունցք կա։ But we have to see God sending them out. We want them to have that call. Բայց իհարկե Աստված պետք է ուղարկի, նրանք պետք է ունենան այդ կանչ իրենց կյանքում։ So we not only ask that God prepare the hearts of unbelievers to hear the gospel, Ոչ միայն աղոթում ենք, որ Աստված անհավատների սիրտը պատրաստի we լսելու pray that ավետարանը։ God would prepare believers to share the gospel. Նաև աղոթում ենք, որ Աստված հավատացյալների սիրտը պատրաստի կիսվելու ավետարանը։ And then we, as we're talking with believers, we share about what God's been doing. Հետո երբ խոսում ենք հավատացյալների հետ, կիսում ենք We նրանց share թե ինչ է about, Աստված okay, անում։ there are some people we've already found that are interested, and we know that this is the time that we should do this. Եվ ասում ենք, որ մենք գիտենք մարդկանց, ում սիրտը բաց է, եւ հիմա է ժամանակը Earlier today we talked about Nehemiah. Նեհեմիայի մասին խոսեցինք He այսօր։ said, guys, I know this is from God. Նա ասում էր, ես գիտեմ, որ սա Աստծուց է։ The king let me go to come here and do this. Թագավորը թույլ տվեց, որ ես գամ ու զբաղվեմ այս գործով։ He gave me access to resources to do this, financial resources. Ֆինանսական ռեսուրսների ու ընդհանուր առմամբ ռեսուրսներին մուտք տվեց։ He gave me the official government letters to the right people to say they had to help me. Կառավարական նամակներ տվեց ճիշտ մարդկանց, ասելով, որ իրենք էլ կօգնեն ինձ։ So I know this is from God. Ոստի ես գիտեմ, որ սա Աստծուց է։ You have to be able, when people say, well, how do you know this is from God? Maybe this is Երբ մարդիկ հարցնում են, ինչ գիտես, որ սա Աստծուց է։ maybe this is just an emotional reaction. Ուղղակի զգացական ռեակցիա է։ You talk about the need, about how many lost people there are. Խոսում ես կարիքի մասին, թե You talk about the ինչքան openness կորած that you've մարդիկ seen կան։ so far. Խոսում ես այն բացության մասին, հա, Talk որ about how ինչով God ես has տեսել developed ես։ this sense of vision and burden in your soul for this place. Հենց թե ինչպես է Աստված այդ բեռը դրել քո սրտում And վայրերի then համար։ Հետո you expect God to raise up those people. դու սպասում ես, ակնկալում ես ներողություն, որ Աստված բարձրացնի այդ You don't want մարդկանց։ just anybody in your church starting team. Դու պետք չի սպասել, որ ինչ որ պատահական մարդ սկսի You want ծառայություն։ the people there that are called by God. Պետք են այն մարդիկ, ովքեր կանչված են So Աստծուց։ how do we work this out? Ինչպես ենք այս հարցը լուծում։ Ideally, the situation would be like this. Իդեալական իրավիճակը այսպես կլինի։ Like it was in Acts 13. God is Գործ 13-ում calling these people to go start a new church. Աստված կանչում է մարդկանց նոր եկեղեցի հիմնելու։ Send out Barnabas and Paul to do what I've called them to do. Ուղարկեք Բարնաբասին ու Պողոսին անելու այն ինչ որ And կանչել the են։ church says, yes, we recognize this calling. Ու եկեղեցին ասում է, այո, մենք ընդունում ենք այս կանչը։ Then the church blesses this person to stop doing what they were doing in the church they're at and go dedicate themselves to this. Հետո եկեղեցին օրհնում է մարդկանց, որ դադարեն անելու այն ինչ անում են եւ գնան սկսեն And then that նոր person goes բան։ out, Հետո այդ մարդը դուրս է գալիս, starts working at seeing God start this church. սկսում է այս եկեղեցում աշխատել։ And like Paul did at the end of the first missionary journey, he comes back periodically and says,
Let me tell you what God is doing. Եվ ինչպես Պողոսն էր անում, This is how God is working in this. մարդիկ գնում են, հայր եկեղեցի որտեղ որ դուրս են եկել ու պատմում թե Աստված ինչ So that գործեր mother կան։ church could continue to have that vision and Որպեսզի realize այդ it's մայր real. եկեղեցում շարունակվի մնալ այս տեսիլքը ու իրենք հասկանան, որ արժեր ուղարկել այս մարդկանց։ That's how it could work if everybody was from one church. Այսպես կարար ամեն բան աշխատել, եթե բոլորը մի եկեղեցուց լինեին, Sometimes երբեմն the members of this team may be from more than one church. եկեղեցի հիմնող թիմի անդամները կարող են լինել մի քանի եկեղեցուց։ Paul got to know the church at Philippi because he started that church. Պողոսը Փիլիպպեի եկեղեցին գիտեր, որտեղ ինքն էր հիմնել դա։ And that church becomes a partner church. Ու այդ եկեղեցին դառնում է գործակից հայ And եկեղեցի։ that church says, okay, let's send some people out. Ու իրենք ասում են, լավ, եկեք որոշ մարդկանց ուղարկենք։ Epaphras, who came out and helped Paul for a time, Եփափրասին, որ եկավ Պողոսին, որ ժամանակով օգնեց։ there were at least 2 women that came and helped Paul. Կային գոնե երկու կին, որ օգնում էին The Պողոսին։ funny part was when they were with Paul, they were really good members of his team. Հետաքրքիր բանն է, որ երբ իրենք Պողոսի հետ էին, իրենք թիմի լավ անդամներ էին։ The sad part is when they went back to Philippi Բայց տխուրը այն է, որ երբ հետ and գնացին were just sitting in the church, ու նստած էին they got եկեղեցում, mad at each other. իրենք մեկը մյուսի վրա սկսեցին ժողանանալ։ People who are active in pursuing the expansion of the kingdom don't fight as much. Մարդիկ, ովքեր հետաքրքրված են, արքայության ընդարձակմամբ, այդքան շատ չեն վիճում իրար հետ։ But when they're relaxed, they Բայց sometimes disagree. հանգիստ վիճակում են, երբեմն անհամաձայնության մեջ են։ To supplement our income as our family, we had hunting dogs. We had dogs that we used to hunt animals. Մենք ունենք բաներ, շներ, որսի շներ, որ դրանք օգտագործում ենք որս անելու։ And at that time, there's an animal called a raccoon. Ու What is Pavashimo? Yenot. Երրորդ Может быть, в Армении нету такого. Իմացա չէ Мшистые такие, шерсть есть. Ենոտ Они ունենք։ сделали шапочки из них. Կյուրանման բան է։ Ну, помнишь, эти вот меховые Я шапочки. Это, ну, типа стюрик большой. Да. And actually we sold their fur. Ծախում ենք իրան մորթին։ Yes. And they sent them to Russia to make hats. Ուղարկում ենք իրանց Ռուսաստան, որ գլխարկներ սարքեն։ Maybe some of your relatives wore hats made out of the fur. Միգուցե ձեր ծանոթներից մեկը մեր ենոտների մորթից գլխարկա դնի։ To catch them, you have to have a dog. Իրանց բռնելու համար պիտի շուն And the ունենա։ dog, he knows where they went. They go up a tree. Ջոկումը որտեղ գնացը, ծառեն հելել թե ինչ ու բռնում է իրան։ It's quite entertaining. It's a whole game between the dog and the raccoon. Լսած խաղ ենք դիրանով, էլի այս ենոտի ու շան միջը։ And when our dogs were participating in these hunts for Երբ raccoons, շները այս ենոտների հետևից they են։ were a good team. Շատ լավ թիմ էին։ One would catch the scent and go this way. Մեկը հոտը He would lose բռնում էր it. The other one would catch the scent. Okay, no, this way. Այն մեկներ հոտը վրա գնում ու իրար հետ աշխատում են ինչա որ That animal. գտնում են այս կենթանում։ But in the summertime, we didn't hunt. Բայց ամառները մենք չենք որսում։ And they would lay around in front of our house. Տանդամը պարկում են You ուղարկի։ know what they do? Մեկը մյուսի վրա են հաչում։ They were aggressive Ագրեսիվ են, because they weren't participating in the hunt together. որտեղ իրար հետ որսի չեն գնում։ You want people to argue less in church? Ուզում եք որ մարդիկ ավելի քիչ վիճեն եկեղեցում, Get them more involved in reaching lost people. այնպես արագ որ գնան ու իրար And հետ ministering to the needs of other people. ծառայեն, ինչ մարդկանց ավետարանությամբ զբաղվեն։ And suddenly, the color of the walls and the color of the carpet and the type of music doesn't matter so much. Ու հանկարծակիորեն խալու գույնը կամ եկեղեցու երաժշտության տեսակը այդքան էլ կարևոր չի իրենց համար։ So you could be that way. The one who's going to start the church, they meet a church. It's not their church, but it's a sister church. And that church decides to help them. Եկեղեցու հանդիպում, հայ ինչ իրենց եկեղեցին ինչ որ ուրիշ եկեղեցուց ինչ որ մեկը որոշում է օգնել նրանց։ Sometimes that
the people who are going to start this new church, Երբեմն մարդիկ ովքեր այս նոր եկեղեցին են հիմնելու, they don't meet a church, but they meet members from that church. իրենք չեն հանդիպում հենց եկեղեցուն, այլ որոշ անդամների եկեղեցուց։ And they invite them to come and be a part of that. Ու հրավիրում են, որպես իրենք էլ շարժման մաս Silas was that type of member for Paul. Շեղան այդպիսի մի մարդ էր Պողոսի համար։ Paul didn't have a close relationship with the church in Jerusalem. Պողոսը մտերիմ հարաբերություն չուներ Երուսաղեմի եկեղեցու հետ։ Paul met Silas when he was sent to Antioch Պողոսը to tell them the decision that was made at the Jerusalem Council. Շեղային հանդիպած այն ժամանակ, երբ նա Երուսաղեմի եկեղեցուց էր, ուղարկվել, որ ժողովի որոշման մասին հայտնի։ Այնտեղ Պողոսը իրեն ասում է շեղա արի հետս ու մեր շարժման մաս կազմի։ Sometimes you'll meet people that could be a part of your church. But you Երբեմն don't meet մարդկանց them է in a church context. հանդիպում, ովքեր կարող են եկեղեցու մաս լինել, բայց You meet them through եկեղեցական You meet կոնտեքստում them through չեք hobbies, հանդիպում եք իրենց գործի միջոցով, through shared interests. հոբիների, ընդհանուր And հետաքրքրությունների they միջոցով։ hear that you're going to start a Իրենք church. լսում են, որ դուք եկեղեցի եք They հիմնելու, have similar doctrine that you do. ունեն ձեր վարդապետության And they go, նման could I be a part of վարդապետություն, ասում են, կարող եմ ես էլ սրա մաս կազմել։ And the final way is you may find some of these people, you will find some of these people among those new believers that you Ես see saved. վերջին տարբերակը նոր դպված մարդկանց մեջ կարող է տեսնել այս անդամներին question։ Yes. Չի կարող վտանգ ունենալ, երբ որ այլ եկեղեցուց են գալիս, հնարավոր չի փոխեն օգնել, բայց ունենան իրենց դավանությունը մտցնելու ծրագիր։ Can there be that they might come from other church, but with an ulterior motive to Sure. like do this, preach their doctrine, so Yeah. to speak. Yeah, you have to, just because someone is interested in helping doesn't mean you automatically accept them. Մենակ այն, որ ինչ-որ մեկը հետաքրքրված է օգնելով, չի նշանակում, որ դու պետք է ընդունես։ You need to have talk about values, you need to have talk about doctrine, you need to have talk about methods. Արժեքների մասին, վարդապետությունների ու մեթոդների մասին։ Paul even says in Acts 20, tells the leaders from Ephesus, Պողոսը նույնիսկ Եփեսոսի առաջնորդներին գործ They're gonna 20-ում be- ասում է։ these wolves that come in from the outside, Գայլեր են լինելու, որ դրսից են and they're գալու։ going to try to destroy the flock. Եվ իրենք կփորձեն, And there's even going to be bad people with bad Ժողովրդին doctrine that are կործանան։ going to rise up from the middle. բայց նույնիսկ So, ձեր մեջից մարդիկ you need to կլինեն, be վատ open, but վարդապետություններ, որ կբարձրանան։ Պես որ պիտի լինել բաց, բայց զգույշ։ I have a friend that was Մի ընկեր ունեմ, planting a church in Lithuania. որ Լիտվայի մի եկեղեցի էր հիմնում, This couple came and they said, "Oh, we want to be a part of this." այս իրենց մի զույգ It մոտեցավ, seemed so nice and ուզում ենք everything. սրա ձեր գործի մաս կազմում They եք, started attending լավ, church սիրող մարդիկ էին, եկեղեցի սկսեցին գալ, and everything seemed good. ամեն բան լավ էր երևում, But then in a little while, բայց քիչ հետո they started complaining about everything. իրենք սկսեցին ամեն ինչից բողոքել։ The preaching wasn't good, the singing wasn't good, Քարոզը լավը չէր, երգերը լավը չէին, the chairs weren't good. աթոռները լավը չէին։ Nothing good's going to happen here. Այստեղ ոչ մի լավ բան չի լինելու։ And the pastor and my friend, or the one who was helping him start the church, went to the two of them. Հովիվը իմ ընկերը հա իրենց մոտեցավ այս զույգին, And they said, "You've got to stop this. You can't keep doing this. ասեն չի կարելի ասեն This չառնես, is not right. այս ճիշտ չի։ You're destroying the church." Դուք կործանում եք եկեղեցին։ And they said, "That's exactly what we were trying to do. Իրենք ասեն հենց դա էլ ուզում ենք անենք։ We are Satanists. Մենք սատանիստներ We ենք։ worship the devil. Մենք սատաներ ենք And your երբեք։ church is the third church in Lithuania that we've tried to destroy. Ո ձեր եկեղեցին երրորդ եկեղեցին է Լիտվայում, որ մենք ուզում ենք կործանել։ But the leaders in the first two churches didn't realize what we were doing. Բայց այն առաջի երկու եկեղեցում առաջնորդները չէին էլ գիտակցում, թե մենք ինչ ենք And անում։ we destroyed them, and those churches don't exist anymore. Ո մենք կործանեցինք այդ եկեղեցիները, հիմա չկան իրենք էլ արդեն։ So we'll leave, Մենք դուրս կգանք, but we'll find another victim, բայց մենք կգտնենք ուրիշ զոհ։ and we'll destroy another church. Ո կործանենք եւս մեկ եկեղեցի։ Be open, but be careful. Այսինքն եղեք Everybody who բաց, wants to be a part of բայց, your team should be a part of your team. Բայց եղեք ուրեմն զգույշ,
Ոչ բոլորը ովքեր ուզում են մաս կազմել ձեր թիմի պետք է լինեն ձեր թիմի մաս։ Now, there is a principle that Peter says in 1 Peter chapter 4, verse 10 and 11, that every person should use the gifts that they've received to serve others. Առաջի Պետրոս 4:10 եւ 11 խոսքերում որ ասում է ամեն մարդ ինչ պարգև ունի պետք է օգտագործի դա So եկեղեցու։ as people start coming to faith, you need to understand two very different concepts. Երբ մարդիկ գալիս են եկեղեցի, պետք է երկու տարբեր կոնցեպտներ The հասնեն։ first concept is participation in ministry. Առաջինը դա ծառայության մեջ մասնակցությունն The է, second is leadership. երկրորդը առաջնորդությունը։ Every new believer needs to be included as a participant in ministry. Ամեն նոր հավատացյալ պիտի մասնակցություն They ունենա need to do ծառայության մեջ։ something. Իրենք պիտի անեն ինչ-որ բան։ Don't say you got saved, sit on that chair, wait 10 years, and then you could do something. Չպիտի ասենք արի նստի այդ աթորին մի 10 տարի հետո ինչ-որ բան կանես։ Let them do what they can do as a new believer. Թույլ տվեք անել ինչ որ իրենք կարող են aնել, նույնիսկ որպես նոր Now they հավատացյալ։ don't have the knowledge, they don't have the depth of maturity to preach or teach. Իրենք չունեն հա ոչ գիտություն, ոչ էլ խորություն կամ հասունություն քարոզելու կամ ուսուցանելու, But they can do the sound mixer. բայց իրենք կարող են այդ They can set միքսերի up վրա tables, they can set up chairs. աթոռներ դնեն, սեղաններ They դասավորեն։ can meet people as they come to church and shake their hand. Ծանոթանան նոր մարդկանց հետ, ձեռք սեղմեն, Maybe they can sing in a group. միգուցե կարող են երգեն, լավ։ Let them do what they're able to do as quick as they can. Թույլ տվեք որ իրենք անեն այն ինչ որ ստացվում է իրենց մոտ, ինչքան Quickly հնարավոր է help շուտ, them to participate, շատ արագ օգնեք որ իրենք but մաս don't make կազմեն, them leaders right away. բայց միանգամից առաջնորդներ մի դարձրեք նրանց։ Leaders are the ones that coordinate the ministry. Առաջնորդներ են մարդիկ են Leaders ովքեր are the ones that make կոորդինացնում են decisions. ծառայությունը, որոշումներ են Leaders are կայացնում, the ones that preach and teach. իրենք են ուսուցանում եւ քարոզում։ So don't let them do that right away. Քան մի թույլ տվեք որ But դա let them անեն do something միանգամից, right away. բայց թույլ տվեք որ ինչ որ բան անեն միանգամից։ I met one man, Մի մարդ եմ հանդիպել, he got saved in the 1990s. 90-ականներին է փրկվել, He already had university education. արդեն էր բարձրագույն կրթություն, Baptists in his country at that time did not have any kind of education past school. մկրտականները այդ ժամանակ իրենց երկրում չունեին, հա, ինչ որ կրթական So I said, oh, հաստատություն։ you've got education, you're saved, you should be a pastor. Ասացին դու կրթված մարդ ես, դու փրկվել ես ու դու պետք է հովիվ լինես։ Being a believer just a few months, they made him a pastor. Քան մի երկու ամիս է հավատացել էր, արդեն հովիվ դարձավ։ And the Germans had a Bible league that printed Bibles in his country. Գերմանացիները Աստվածաշնչի լիգա ունեին, որ And they introduced him to them and said, oh, this guy would be a good երկրում national coordinator for your mission. ու ծանոթացրին այդ կազմակերպության հետ, ասացին իրեն ինքը լավ կոորդինատոր կլինի ձեր He կազմակերպություն։ didn't have the knowledge, Չուներ he գիտություն didn't have the maturity. եւ ոչ էլ հասունություն։ And in time, he became a very arrogant person Ժամանակի ընթացքում նա շատ հպարտ մարդ դարձավ, because they pushed him too fast. որտեղ իրեն շատ արագ առաջ տարան։ Saw that happen with another man. Այդպիսի բան տեղի ունեցել ուրիշ մարդու էլ։ In Armenia, did you have the communal farms during Soviet times? Savhoz, kolkhoz. Սովխոզ, հա, yes։ He had been the head of one of those. Ինքը այդ սովխոզի առաջնորդներից մեկն So է։ he had a leadership background. Այսինքն առաջնորդական He had արմատներ ուներ։ education, agricultural education. Ուներ գյուղատնտեսական կրթություն։ He got saved. Փրկվեց։ They made him a pastor within the first year. Առաջին տարվա ընթացքում հովիվ In the դարձրեցին։ first 2 years, they made him a pastor over about 30 churches in Ու the երկու region. տարվա ընթացքում այդ տարածաշրջանում 30 եկեղեցիների հովիվ էր։ And he really struggled. Ու նա իրոք դժվարություններ ուներ։ He didn't have the gifts to be a pastor. Նա հովի պարգև չուներ։ He didn't have the gifts to be a regional mentor for others. Չուներ պարգև այդ ռեգիոնում մենթոր լինելու։ He just wanted to be a ուրիշների godly համար։ Christian who grew really good potatoes. Նա ուղղակի շատ լավ քրիստոնյան էր, ով լավ կարտոշկա էր աճացնում։ He brought more people to Jesus among his workers on his farm where they grew potatoes than in any other way. Նա ավելի շատ մարդկանց էր Հիսուսին բերում այդ իր ֆերմայում, որտեղ Terrible pastor, կարտոֆիլ են really աճացնում։ good farmer. Ինքը վատ հովիվ էր, բայց լավ Finally, he ֆերմա։ said, this leadership
me. Վերջը ասած լավ է, առաջնորդությունը իմ Just համար let me չի։ just lost people and go potatoes. Ուղղակի թույլ տվեք ինձ կորած մարդկանց Continue to հարկել go ու to church, կարտոֆիլ աճացնել։ continue to love Jesus, Ես կշարունակեմ but realize եկեղեցի, you're սիրել asking me to Հիսուսին, do that which you want. բայց այս not մարդը that which գիտակցում God էր, որ դուք ուզում եք ես անեմ այն, ինչ դուք եք ուզում, ինչ կա Աստված։ You need to see what gifting does that person have. You need to grow them, but don't rush them. Պետք է տեսնեք, թե ինչ բարքև ունի տվյալ մարդը ու օգնել նրան աճել, բայց չվրազել դրանում։ But I don't want to rush you to growth. Չեմ ուզում ձեզ I վրազացնել։ know Hovnan wants to rush home. Գիտեմ հովնենը վրազը So we're going to պետք է quit for today. Այսօր ավարտենք, այսօրվա համար։ Would somebody like to pray in the end? Շնորհակա կոզի Go աղոթի, home and rest. վերջում թույլ տանք գնանք տուն։ No, 9:30. Վաղը 9:00 չէ։ Who wants to pray? Ով կոզի աղոթ։ Այսօր միշտ ես եմ աղոթեք աղոթես։ I can pray. Սիրիայի շնորհակալ եմ քեզ։ Մեր օրվա համար ողջ օրվա համար քեզ բարք ենք տալիս։ Շնորհակալ ենք մեր դասերի համար, մեզ համար սա մեծ օրհնություն է։ Օգնիր, որ ինչ որ սովորում ենք հայր կարողանանք մեր կյանքում իրանել եւ այս համատեքստում հայր եկեղեցիների հիմքան մեջ ընտրում ենք քո իմաստությունը, որպեսզի կարողանանք մենք գործածել հոգուտ միջոցով։ Աղոթում ենք մեր եկեղեցի համար, աղոթում ենք Արտագյուղի եկեղեցի համար, բարք ենք քեզ տալիս եկեղեցու ծառայությունների համար, աղոթում ենք եկեղեցու ծառայողների եւ մյուս անդամների համար, մեզ հնարավորություն տուր, որպեսզի հավատարմորեն ծառայենք քեզ, թե Երևան եկեղեցում, թե Արտագյուղի եւ նաեւ մյուս եկեղեցիներ, որտեղ որ կամենաս դու եկեղեցի հիմնես, աղոթում ենք մեր դասախոսի համար, շնորհակալ ենք նրա սիրո գիտելիքների համար, աղոթում ենք մեր Դավիթ եղբոր համար, Թաղմանչի համար, նրան ենք շնորհակալ իր ապրության, սիրո եւ աշխատանքի համար, մեզ լավ երեկո տաս, մեր սրտերը պատրաստես լավման, մտքերում անգլիներն հանգստացնես, որպեսզի կարողանանք նոր եւ թարմ մտքերով դաշնորհակալ մեր ուսուցումները։ Հիսուսի անունով ենք խնդրում, ամեն։